Նախքան 7-ին անցնելը քննդրեմ լայքել եւ բաժանորդագրվել մեր ալիքին։ Վրեժ ֆաշիստ Թուրքերից Քրդստանի աշխատավորական կուսակցությունը ստանձնեց Թուրքիայում հրդեհների պատասխանատվությունը։ Էրդողանը եւ Գորժ Գայլերը մեր թիրախն են, հայտարարությունն ամբողջովին։ Ինչպես հայտնի դարձավ Sliv News-ին, Քրդստանի աշխատավորական կուսակցության ենթախումբը կրակի երեխաներ նախաձեռնությունը հանդես է եկել հայտարարությամբ, ստանձնելով պատասխանատվությունը Թուրքիայի հարավում ավերի չրդեհների համար։ Պատասխանատվությունը ստանձնելու մասին հայտարարությունը հրապարակել է New Jay երիտասարդը։ Ֆաշիստ թուրքերը, որոնք ներխուժել եւ շահագործել են մեր երկիրը, թալանել մեր բնությունը, այրել եւ այն հրահրել արյուն, մահ ու դաժանություն մեզ քրդերիս նկատմամբ եւ աջակցել են Գաղութատիրական Հանրապետության բանակին, ոստիկանությանը եւ կառավարությանը։ Դուք կտեսնեք մեր բարկության եւ վրեժխնդրության շարժումը ձեր այրվող քաղաքներում։ Երկինքը մոխիրով ու ծխով կպատվեն, լեռներն ու հարթավայրերը բոցերի մեջ։ Մենք չենք մոռացել, թե ինչ է կարել ամբողջ մեկ դար, եւ մեզ ձեզ պատասխանատվության կենթարկենք։ Չներել թշնամուն գիտակցությունն է։ Այն երեխաները, որոնց գյուղերը դուք հայրել եք 90-ականերին, այժմ նրանք մեծացել են։ Նրանք այն ապստամների հարազատներն են, ովքեր ենթարկվել են ձեր դաժանությանը Ամեդի զնդանում։ Որպես կրակի երեխաներ նախաձեռնություն մենք գործում ենք անկախ։ Մենք հաշվետու չենք որևէ մեկի առջև, բացառությամբ այն պատվավոր եւ դիմացկուն քուրդ ժողովրդի, որի երկիրը ներխուժվել է։ Մենք չենք միջամտում որևէ մեկի բիզնեսին եւ կարիք չունենք ինչ որ մեկը մեզ խորուրդ տա։ Թող խելացիներն օգտագործեն այդ միտքը թշնամու դեմ։ Կրակի երեխաներ նախաձեռնությունը նաև զգուշացրել է, որ իրենց թիրախը ոչ միայն թուրք զինվորականներն են, այլև Էրդողանի իշխող արդարություն եւ զարգացում կուսակցությունը, եւ ծայրահեղ ազգայնական շարժում կուսակցությունը, կոալիցիայի կողմնակիցներն ու անդամները։ Մենք թունավորելու ենք ֆաշիստներին խմելու ջրով։ Մենք հրկիզելու ենք ձեր մեքենաները, ձեռնարկությունները, բերքն ու քաղաքները, ասվում է հայտարարության մեջ։